Գերմանիայից, Ավստրիայից, Իրանից եւ աշխարհի այլ ծայրերից եկած մոտ 68 պոկերի գիտակների լուրն, սակայն անզիջում պայքարի արդյունքում Արմանը գրավեց մրցանակային երկրորդ տեղը։ Այս մրցաշարը առաջինը չէր Արմանի համար, սակայն առաջին լուրջ հաջողությունն էր։ Արմանը պոկեր սկսել է խաղալ դեռ 7 տարի առաջ։ Ճիշտ է, ես դուրս եկա եզրափակիչ մենակ, բայց ընդհանուր թիմը շատ լավ էր խաղում։ Ինքը ուժեղ մրցաշարը հայտնի դեմքեր կային։ Լավ պոկեր խաղալու համար անհրաժեշտ է ունենալ բնավորության որոշակի հատկանիշներ։ Ըստ Արմանի, հայ պոկերի սիրահարները տարբերվում են իրենց խաղային ոճով։ Ավելի շատ անհամբեր են, քան մնացած խաղացողները։ Երևի դա բնավորությունը մեր հայկական գիստն է, անհամբեր են։ Այս անգամ ևս Հայաստանը Գերմանիայի այդ մեծ մրցաշարում ներկայացնում էր Vivarro Poker-ի թիմը, որը կազմված էր հայկական երկրորդ հեռուստալիքով հերարցակվող Vivarro Poker հեռուստամրցաշարի աղթողներից։ Արմանը իրոք ինքը համեստություն անում, բայց արեց անհավանական մի բան։ Ինքը ֆինալն եզրափակիչ սեղանին նստել էր ամենափոքր ստեկով, այսինքն իր մոտ ամենաքիչ ֆիշկաներն էր, չանցած 20 րոպե ինքը արդեն գերիշխող էր։ Շատ մեծ շանսեր կային առաջին տեղին, կարծում եմ, որ ուղակի մի հատ խնդիր կար, որ այս անգամ մրցաշարը 3-ից էին ժամը և խաղում էին շատ երկար։ Դա էր խնդիրը, քան որ ինքը նաև դիպստակ էր եւ այլն, երևի թե հոգնած էր, մի քիչ երևի ավելի առույգ լիներ, հաստատ առաջին տեղը մերներ լինելու։ Իդեպ, այս մրցաշարում առաջին անգամը չէր, որ բարձրացվում էր Հայաստանի դրոշը։ Հենց այնտեղ, երբ որ մենք մտանք այդ կազինո, պատին լավագույն տարվա լավագույն տասնյակներ խփած այդ տարվա մրցաշարերի, որոնցում Վլադ Ղազարյանի անունն էր, նախորդ մեր մրցաշարի, ով որ 4-րդ տեղով եկավ։ Այսինքն ինքը շատ նախադեպը չունեցող բան է, որ Հայաստանի դրոշը արդեն 2 անգամ տարբեր մրցաշարերի 1.5 ամսվա ընթացքում բարձրացվում է։ Պոկերի սիրահարները այսպիսի մրցաշարերի մասնակցելու համար առաջին քայլերը պետք է սկսեն այցելելով vivarropoker.am կայք։ Խաղում են օնլայն, այսինքն մեր ծրագրում են խաղում իրենք vivarropoker.am կայքում, քաշում են ծրագրային ապահովումը, այդպես խաղում են եւ կոնկրետ մրցաշարեր կան, որոնք կոչվում են TV մրցաշարեր։ Մասնակցում են դրանց, այնուհետեւ ընտրվում են օֆլայնի համար, գնում են նկարահանումների, TV մրցաշարերի, խաղում են այնտեղ եւ այնտեղից արդեն լավագույնները գնում են միանգամից Եվրոպա։ Եվ մի քանի խորհուրդներ պոկերի մեծ գիտակից։ Պետք է քայլը անելուց առաջ մտածես, նոր անես, էմոցիոնալիտակ չանես այդ քայլը, քանի որ կարող է այն սխալ լինել եւ համբերություն։ Բրույր Մկրտչյան, Արտակ Ղևոնդյան, Մրաբեր։